Դուք լսում եք Լրատվական ռադիո։ Մեր երկրի առաջին եւ միակ մասնավոր հասարակական քաղաքական ռադիոկայանը։ Լրատվական ռադիո FM 106.5։ Բարև ձեզ հարգելի ռադիոլսողներ եւ համացանցում լրատվականը դիտողներ։ Եթերում է տախույտ զորագիրը ես ով ვარտանակն եմ եհ ուզում եմ մի փոքր ամփոփեմ 2018 թվականը ռազմական եւ ռազմակարողական տեսակետից փորձել եմ որոշ հարցեր բարձրացնել որոնք կարեւոր են ինձ թվացել հարցեր կային որոնք կարեւորային բայց որոշակի գաղտնիության քողքար վրան կցած ես ձանջում անե դրա մասին այս ամեն ինչը պահպանելով փորձենք ամփոփենք 2018 թվականը 2018 թվականին Թուրքերը որոշակի ձեռքբերումներ ունեցան։ Իրանց ակտիվ աշխատանքների փուլը սկսեց այսօրվա Հայաստանի քաղաքական ղեկավարությամ իշխանության դեր չեկած ժամանակ։ Դեր Փետրվարին, Փետրվարի վերջ կոնը Իլհամ Ալիևը խնդիր դրեց իր զինվորական հրամանատարության արչի, որ դիրքերի մոտ Նախիջևանի ուղղությամբ 50 կիլոմետր ճանապարհ վերանորոգեն եւ 50 կիլոմետր նորը կառուցեն։ Այդ ամենին չի այդ շինարարական աշխատանքների ակտիվ փուլը ըմբավ համակավ Հայաստանո մեծ քաղաքական խառը իրավիճակի հետ եւ անմիջապես մայիս ամսին Թուրքերը բարձրացան եւ գրավեցին են դիրքերը, որոնք մեր քաղաքական եթե ռազմակարգական վերնախավը հայտարարում է թուրքերը իրենց տարածքում իրենց դիրքերն են ասենք տեղ աշարժել դա ենքամել այդպես չի իհարկե մենք նախ սահման չունենք ասենք հաստատագրված երկու կողմանի պայմանագրով երկրորդը մենք ունենք դիրքեր, որոնք իրանց տարածքում են դեկեկետ դիրքերը հանձնենք եւ թուրքերը ունեն դիրքեր մեր տարածք, ադմինիստրատիվ մեր տարածք մտած բախի չեն հանձնում այդ դիրքերում ես։ Կարճ ասած մենք չունենք սահման, մենք ունենք շփման գիծ, որտեղ որ լավ տեղ վերցնելը բարենպաստ պայմաններով, ասենք araչացնելը կոհ համար, դա ձերբերում ակոհ համար եւ հակառակորդի համար ինչ որտեղ միավորների կորուստ եւ կարողա լուրջ խոչընդոտներ ակտիվ ֆազայի ժամանակ, եթե ակտիվ ֆազայի մեջ մտնի, մեր, ասենք, արդեն 29 տարվա պատերազմը։ Ինչ ձերբերեցին կոնկրետ թուրքերը, իրանք ձերբերեցին Զանգագաթնից Արենի հատվածում 3 դիրք առաջ բերելով, իրենք ձերբերեցին վիզուալ կൺтроլի հնարավորություն ադ, այդ ճանապարով տեղաշարժվող ավտոтранսպորտի վրա։ Դա նշանակում է, որ իրենք կարողանալու են բավականին մածցելի, համեմատ անօթաչու սարքերի եւ տարբեր կառավարվող համակարգերից բավականին մածցելի փողային հրետանյով խոցել այդ ճանապարով տեղաշարժվող մեքենաները ոնց որ ու ասում ենք ռեժիմի ռեալնով ժամանակի ասենք կարեկցիա շիկա տեսնում է եւ կոնկրետ ասենք հասկանալով հաշվարկանելով կամ արդեն սարկավորում ունի ձերքում որտեղ կհայտնվի մեքենան 3 ու 1 վայրկյան հետո իսկ 3 ու 1 վայրկյան անհրաժեշտ է թակնոս տեղ տեսքից դեղ, տեղից հրետանյով ասենք միջեվ սնարիա դե գահացնի ճանապարհը եւ կարողանում է ավտոճանապարհի վրա խոչընդոտել ավտոտրանսպորտը ը ցանը լուրջ ցաներ հետ évանքներ ունեցող թուրքերի ձերբերումն عطا ուրիշ ինչ ձերբերումներ ունեն թուրքերը երբ որ նայում ես սենց շրջապատում ինչա կատարվում քո սահմաններին երևի էլ ոչ մի բան դա էլ պակաս չի իհարկե շատ կարևոր է որովհետև այս երկու սնուցող ճանապարներից մեկը ինքը գոնը սենց գոնը կարողանում է խոչընդոտել and երկու երակներից մեկը, որը որ ծնվելու է պաշտպանության բանակը։ Դա շատ կարևոր հանգամանք է ու դա հաշվի չառնել չի կարելի։ Դեռ 1.5 հեկտարի առաջ ես երբոր ասում էի, որ ի՞նչ թուրքը դեպիլ չի հետևություններ անելուիա, հասկանալուիա, որ 2016 թվականը կանգնացրեցին հայտնված ռեզերվները մարդկային եւ կանգնացրեցին արդեն ում ասենք սկզբից ռեզերվները առաշնանից դուրս եկան ամսի ապրելի 2-ին 2016 թվականին արդեն կամավորականներից բաղկացած ռեզերվային ստորաբաժանումներ պաշտպանության բանակը ձեռք բերեց։ Ահա։ Իսկ հետագայում ասենք արդեն հրթիռային հրետանին սկսեց ժամանել պաշտպանության բանակի տարած եւ դա կանգնացրեց թուրքերի ակտիվ գործողությունների իմաստը, որտեղ իդենս ցախ բայց իրենց դրված խնդիրները իրենք չեն կարող լուծել այդ պայմաններում հիմա banamա հետեւություններ, որ մենք արդեն ճանենք, турքը արեց հետեւություններ ու համապատասխան երկու ուղիան վրա որոշակի ճնշումներ ա գործադրել։ Գոնե մեկի վրա ճնշումը գործադրել է, եկել է ինչ-որ արդյունքի, երկրորդ ուղիան banamա ճնշման գործադրելու նախանշանները արդեն զգացվում են ինչի է դա Շանխուրի կորպուսի բանը բրիգադներից մեկը 707-րդ բրիգադը Շանխուրի կորպուսը դա Կիրովաբաթի կամ Գանձակի կողքը գտնված մի բանակավայրա որը տեղակայված է իրանց բանակային կորպուսը կորպուսներից մեկը իր բրիգադը որը Տաուշի մարզի դիմաց է կանգնած այս 707-րդ բրիգադը իր դիրքերը զիջելու է սահմանապաշտորքերին Եվ որտեղ կարան հայտնվեն, ասենք այդ 7-րդ 707 բրիգադի զինվորները աշխարները։ Եթե կորպուսի տարածքից իրենք դուրս գան, որտեղ ասես, իսկ եթե կորպուսի տարածքում մնան, իրանք հայտնվելու են Քեդաբեկի շրջանում, որտեղ Քեդաբեկի շրջանը, էտի են տարածքը, Թողուզը Քեդաբեկը եւ Ղազախը, էտի են շրջաններն ա, որտեղ կտեղակայվա այդ բանակային Շանխորսկի կորպուսը։ Գետաբեկի շրջանը այն տարածքն է, որ Գեղարդունիկի հետ է սահմանամերձ եւ մասամբ Տաուշի հետ։ Պաստորը այդտեղ հայտնվելով իրենք ձեռք են վերում լուրս ռեզերվ, հարվածային բրումս կեն ձեռք բերում, որը որ կփորցի կամ կարա փորցի դուրս գալ օմարի լեռնանս եւ Գեղարդունիկի մարս մտնելով, ասենք արագ տեվաշարժի դեպի հարվաճար։ Եվ փਾਕի մյուս սնուցող ճանապարը եթե նույնիսկ մենակ լեռնաշխթայի որոշ գագատների վրա թուրքերը հայտնվեն արդեն հնարավորություն կտա այդ մրովդակի այդ լեռնաշխթայով շխթային զուգահեռ գնացող վարդենիս մարդակեր ճանապարը էլի էժան փողային արտիլերիայի հարվածի տակ ողել դրա դեմ որոշակի գործողություններ, ես համոզված եմ, է, լա, անում, ա, որ Գենշտաբը նախաթեսել է անում է հասարակությանը ամենակարևորը խափนել պետքի, մենք ցիրում ենք խափนել մեզ երբ որ տարբեր ազյաններից, ասենք թե Հայաստանի Հանրապետություն, թե համաշխարային, թե եսին որտեղից մենք ուտեն տալի, շատ հաճախ այդ օկտից մենք օգտվում ենք եւ 1.1 դույլ ենք տալի որ մեզ խապեն այդ ե, չպտի դույլտանք որ մեզ թուրքը խափի սահմանապահներին վերելով յանիմ թե ինքը փորձում ասենք ավելի <coughs> կարքավոր էլ մեր հարաբերությունները իրականում նա ոչ թե կառքան կարգ, անում կալկավորում է Հայաստանի հանրապետության հետ իր հարաբերությունները այլ ձևավորում է հարվածային բրոնզը։ Եթե այդ բրիգադը մնա Շամխորի կորպուսի տարածքում, դա արդեն եսկը հուշի βο իրան ղեղարկունի վրա աճկեր Աշկենդրը կամ, ասենք, մտնելու կամ բարելավելու իրանց դիրքերը գամ եթե հայտնovi ասենք մյուս կորպուսի տարածքում բան Ղարաբաղի հյուսիսում Մարտակերտի ուղղությամբ համապատասխանելի հետևություններ կանենք կարճ ասած մենք խախտնվել կատեգորիկ չի կարելի ուրիշ ինչա տեղի ունեցել նacés որ նայում ես երևի համանամերս տարածքում էլի ոչ մի փոփոխություն Պաշտպանության նախարարությունն որոշակի մարդկանց փոփոխություններ տեղի ունեցավ, որը որ ոչ մի ձևով չանդրադարձավ բանակի ավելի արդիական դառնալուն։ Ավելի արդիական դառնալու ճանապարհի վրա կանգնած են ոչ թե այդ մարդկային փոփոխությունները, այլ որոշակի ցրկտուռային վերափոխումները, բանա, ինստիտուցիոնալ նկատիունը ռազմարժունաբերության առանձնացումը, դա դրական կայլա, որովհետեւ գեներալը չի կարա շատ հաջող իր զբաղվածության, մշտական լարված զբաղվածության ընթացքում եւ պատմություն անընդհատ ռազմարվեստի պատմություն սովորելով, կարդալով, շփվելով, անցյալը հիշելով նա շատ հաջող չի կարողանում տեսնել ապագան։ Իսկ ռազմարսունաբերությունը, ոնց որ ցույց է տալի, այս վերջին 10 տարիների համաշխարային ռազմական զարգացումները դա ապագայից է։ Դու եթե ապագան կարողանում ես պատկերացնել եւ կարողանում ես նոր ձենքի տեսակներ, նոր սկզբունքներով աշխատող ձենքի տեսակների վրա աշխատել, դու օրերից միոջ Լուրջ, ասենք, առաջընթաց էս ապավում կոզինված ուժերին։ Կարճ ասած, այդ ռազմահարթնաբերության դուրս հանումը շատ դրական է։ Բայց մենք ունենք շատ կարևոր ուրիշ խնդիրներ, որը որի մեջ, ասենք, փոփոխություններ չի զգացվում։ Դրանց մեջ են տարածքային գումարտակներ ու տարածքային վաշտեր ստեղծել։ Ես նկատի ունեմ, որ ցանկ ցանկացած սահմանամերտ շրջան դիտի կարողանա, ասենք, մեր կառավարությունը սահմանամերջ շրջաններում ստեղծել տարածքային գումարտակներ եւ վաշտեր փոքր բնակավայրերը, նույնիսկ դասակներ, որոնք առանձին կկարողանան աշխատել, այ այդ իրենց բնակավայրը, իրենց տները պաշտպանել եւ հարակից, ասենք, ռազմավարական կամ թեկուզ տակտիկական, ասենք, խնդիրներ լուծող, ասենք օբյեկտների պաշտպանությունը, որը բնականա շատ ավելի արագ տեղում բնակվող մարդը կարող է անի, կամ ես որ եսին որտեղից տասնյակ կիլոմետր այն կողմից, ասենք մի զորավարում, զորավարում չէ, մի ստորաբաժանում գա, այդ կամուրջի վրա նստի կամ ես մի բարձունքի, ասենք կարևորություն հաշվի առնելով, բարձունա այդ բարձունքի վրա, որը խոսքի գտնվում է գյուղի մեջքի հետեւ, այդ գյուղի բնակիճը հաստատ այդ բարձունքի վրա ավելի շուտ կհայտնվի եւ կկարողանա ասենք ռազմական խնդիրներ լուծել այդ տա, տարածքային գումարտակներ եւ վաշտեր ստեղծումը դա ոնց որ ու ասած դեր 3 պիտի լիներ դա այն չլուծված խնդիրներն ա որ ես համոզված եմ մեր ռազմական եւ ռազմակարգական վերնախավը փորձում ասենք ինչ որտեղ խոչընդոտի դրա զարգացումը բայց քաղաքական վերնախավը եկավ իշխանության նա առաջվա իշխանությունների պես ը չի իր ինքը ժողթականություն ավայելում ժողրդը իրեն վստահում է եւ սիրում է դե որ վստահում է ժողրդը եւ սիրում է ինքը վտանգներ կազմակերպված ռազմականացված ժողրդից վտանգներ չտեսնում եւ չի կարա տեսնի որովհետեւ փոխադարձ ասենք ջերմ զգացմունքներ ունի հայաստանի ղեկավարը եւ սահմանամերս շրջանները ուրեմն այդ շահ սահմանամերս շրջաններում այդ հարցերը լուծելա պետք՝ տարածքային գումարտակներ եւ զինել այդ տարածքների ապրող են բնակչության հատվածները, զանգվածները, որոնք որ պատրաստեն ռեզերվային տարածքային գումարտակներում եւ վաշտերում ձևա գրանցվել եւ համապատասխան գործառույթներ անեն։ եւ պարապել, մարզվել, ասենք, տարվամեջ մեխանիոր դրան տրամադրել Կարճ ասած, նման բաներ ստեղծել դեռ ոնց որ ասեցի 3-4 ժուր էր պետ։ Երկրորդ կարևոր հարցը, որը որ պիտի անի մեր կառավարությունը, դա ռեալ իրական հավասարություն ծստնել հայաստանի հանրապետության քաղաքացիների մեջ։ Ինչի մասինն է խոսքը։ Առաջինը 50% բնակչությունը մեր ռեալ որոշ իրավունքներից եւ որոշ պարտականություններից ազատվացա։ Ես նկատունեմ կանաց ռազմական պատրաստության հետ, ասենք, arrangement-ը եւ ռազմական պատրաստությունը դարձնել կանանց համար պարտադիր։ Պարտադիր նկատի ունեմ երկու տարով բանակ գնան կամ 5 տարով բանակ գնան։ Ցանկացած Եկական սերի ներկայացիչ հասնելով ինչ որ տարիքին պիտի անպայման ռազմական պատրաստություն տնադա կարա լինի մոտակա զորամասում կամ մոտակա ստեղծված ճամբարում առավոտից միջև 5-ը դրանից հետո գնա տուն առավոտից 5-ը գնա տուն վիճադնոյներով եւ այլն ու այդ ամեն ինչից ազատվելու իրավունք ստանան մենակ 2 կամ 3 երեխա արդեն վերած ասենք կանայք Դամնաև կնպաստի, ասենք, ցանելյության զարմանալիա թվում, բայց ի՞նչ կա դե զարմանալի։ Եթե հաշվի առնենք մենք вороշակի պացիֆիստական մտածումները մեր ազգի մեջ արմատացած, շատ շատերը կփորձեն շրջանցեն այ այդ իրենց պարտականությունները եւ իրավունքները, զենքին ճանոթանալը եւ զենք կրելու իրավունքը։ Եվ շատ երեխա վերելով այդ հարցը լուծվում է։ GPT-ը, ասենք, հրաժարվեն այն դրույթներից, որոնք ազգբանակ կոնցեպցիայի անվանտակ մտել է Հայաստանի Հանրապետություն։ Ես նկատում եմ բոլոր քաղաքացիների, տղամարդ բոլոր քաղաքացիների զինվորական ծառայություն անցնելը, բոլորի անկախ դրանից ուսումաստանում, թե՞ չէ։ Դա պարտադիր է։ Նույնը պիտի լինի մնացած, ասենք, Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համար։ Ես նկատում եմ կանանց համար։ Դա էլ պիտի ապարտադիր էդ հարցը լուծվի։ Երկրորդ կարևոր հարցերից մեկն է, որ միչև հիմա չի լուծվել, դա ժամանակակից տեխնիկայով հագեցնելնա ոչ միայն դիրքերը, այլ ընդհանուր մեր զինված ուժերը չի լուծվել, բայց գործեր արվում ա, ոնց որ ասեցի, ռազմարժունաբերությունը առանձնացվում ա պաշտպանության նախարարությունից եւ սες դենձ կլինի որոշակի զարգացումներ հոսակցուներ կան ինքնաթիռներ ձեռք բերելու վերաբերյալ։ Դա էլ շատ կարևոր է, հնարավոր է, ասենք, այդ ամեն ինչին ականատեսել լինենք 2019 թվականին եւ ռուսական 30SM ինքնաթիռները հայտնվեն Հայաստանի սահմանների մեջ եւ իրենց վրա հայկական դրոշը նկարած լինի։ Դա էլ շատ կարևոր է։ Ես կարծում եմ ռուսական զրահտեխնիկայի սարս្រաց հսկայական պահեսներից նոր ձերբերել մատչելի կամ անվճար մեծ տեխնիկայի խմբականակներ եւ արդիականացման արտադրամասեր եւ գործարաններ հայաստանում ստեղծել դա էլ շատ կարեւոր է կարծում եմ պիտի նման ուղղությամ վրա աշխատի նաեւ այս օրվա հայաստանի վարչակազմը որովհետեւ դա կստեղծի գլխավոր պայմանը որ արտագախտ չլինի Երբ որ ժամանակին աշխարհություն էր անում Լևոն Տեր-Պետրոսյանը ասելով որ, բանա, պատերազմից են փախնում ու գաղթ Ղարաբաղի չլուծված հարց լինելն ա, նա մանիպուլյացիա էր անում։ Իրականում այդ հարցը լուծվելա, հողերը մերնա 1-րդը, բա Ադրբեջանի հանրապետությունը ինչիա իր բնակչությունը շատանում, թե ինքը պատերազմ չունի, թե ինքը ասենք մենակ ձեր կերումներ ա ունեցել, կարողա Ղարաբաղը մենք իրանցից ենք հետ վերցրել, կարողա մեզանից 5 անգամ ավել զո ասենք Ադրբեջանի հանրապետությունն ա տվը, բա ոնց ա իրանց mod բնակչությունը շատանում։ Ուրեմն բանը դա սուտ ա, դա, դա մանիպուլյացիա է, դա աֆելիստություններ, աշխատա տեղեր, աշխատա տեղեր, տեղեր ու մեծ ասենք շանսեր զարգացման գբերի բնակչության աճին բնակչության աճը կարա ապահովի մեր ռազմաเทխնիկական զարգացումը ռազմական արցունաբերության զարգացումը իսկ նրանցից մեկը հին իրոք 5-10 տարիներ առաջ արտադրված ռուսական զրահատեխնիկայի եւ որոշ միջոցների ասենք հակատանկային միջոցներ, չգիտեմ, հակաօթային ու միջոցներ իրանց արդյեականացումը մեր մոտ, համ մեծ փողեր կբերի Հայաստանի Հանրապետության, համ արտագախտը կկանգնացնի, համ կհազորացնի Հայաստանի, հայաստանի Հանրապետությունը։ Վերջապես հիշեք Իսրայելի օրինակը, որ Իսրայելի ավիատիան իզրայելի այս անօթաչու սարկեր իրենց ասենք տանկեր բան այդ ամեն ինչը զարգացել է ինչի վրա ամերիկայից անվճար կամ շատ մատչելի գներով հին տեխնիկա ստանալը եւ արդիականացնելը մի մասը վաճառելով մի մասը թողնելով իզրայելի բանակի համար նման ճանապարհ աշխատող ճանապարհը դա գոնե մի քարսուն 50 տարվա փորձ, ասենք ցույցա տալի Իսրայելի պետության զարգացման, որ դա աշխատող է եւ այդ ճանապարով կարելի է աշատ հանգիստ գնալ, որ մանավանդ Ռուսաստանի վիճակը բավականին ցանհրատտեսապես եւ ինքը ոչ մի ձեւով չկարողանալով աջակցել իր դաշնակիցներին ցանհրատտեսապես, այդ ճանապարով կարող է ասենք համաձայնվի մեր այդ համագործակցել, հատկացնելով հին տեխնիկաներ, որը մենք արդյականացնելով կանենք վաճարքի մի մասը մեզ թողելով։ Դա էլ շատ կարևոր է։ Ուրիշ ձեռքբերումներ կամ այնպես մարդկանց փոփոխություններ, ինչպես ասեցի, տեղի ունեցել, որը կան համ ոչ ոնց ոչ դրական, ոչ բացասական, ասենք մարտ մարտական գեներալին հանում են, մյուս մարտական գեներալին են դնում, դա շատ նորմալ է, ես դրա մեջ vadban չեմ տեսնում, vadban տեսնում եմ ինչի՞ մեջ, որ ռազմական գործից անտեղիակ վարչապետի խորհրդականը, պաստորը վարչապետի գիտելիքներ ռազմական գործի մասին այդ խորթականը դառնոմամարտ, որը որ ճիշտա իրան չեր կարելի պն նախարարության ասենք գազից դուրս թողել, որտեվ այդքան ռեսուրս ա մեզ ցածել այդ գեներալին աճացնելու համար, բայց իրենը տենց կլյուչեվ պաշտոնտալ, որ վարչապետին խորուրդներ տա իսկ նորիցեմ ասում վարչապետը անտերիակ լինելով ռազմական գործից ինքը իր կողքը ամենամոտիկ մարդը ով ինչ խորուրդներ տա իր խոսքն է անցնելու ու այդ կлюչեвой պոստում լինելը արշակի Գարապետյան, ես համարում եմ որոշակի սխալ, եթե ինքը, ասենք, այս երկու տարվա մեջ լուրջ իրավура չի աշխատել եւ չի փորձել զարգացնել իր ռազմական եւ ոչ միայն ռազմական ունակությունները, հետեւություններ չի արել իր ժամանակին ոչ 100%-ով ծառայությունից ամ ինքը հիմնականում եթե ճիշտը խոսանք գեներալներին չի հաջողվում որտեւ իրենց թվում իրան է իրանք գրեթե բոլորը Ալեքսանդր Մակեդոնացի են եւ զարգանալու տեղ ունեն կարճ ասած ես կարծում եմ արշակի նշանակելը արշակ կարապետյանի նշանակումը այնքան էլ ճիշտ չի մի գուցե հիմա շփվում եմ հետո տեսնեմ որ ահագին փոխվել է ու բարձրը ճիշտ է ամենայն դեպքում վարչապետը իրան նշանակելուց փորձեց իրան արդարացնի բավականին Ա, իմ կարծիքով վիճելի հայտարարություն անելով ասելով որ ռազմական հետախուզության տվյալների պակաս չի եղել իհարկե չի եղել իսկով ասում եղել է եղելա, բայց ռազմական կառույցը որը հետախուզությունն է կոչվում իր գլխավոր գործառույթներից մեկը զարմանալի է բայց հետախուզության տվյալների վերլուծությունն է, այդ վերլուծությունն խնդիրն ա ը։ Ճիշտ է Սերս Սարգսյանի անեկդոտի վերածեց է ամեն ինչը, երբ որ հետախուզության պետին հանեց ռազմականը, հետախուզությունը տվյալներ բերել էր, ինչքան կարողացել էր բերել էր։ Եվ Արշակ Կարապետյանին հանելուց դրեց գլխավոր մեղավորին այդ հարցում, անալիտիկայի պետին դրեց պատասխանատու անալիտիկայի պետին, որը հիմնականում իր անալիտիկ վերլուծությունների արդյունքում ա գենշտաբը, որ ասենք լուրջ քայլերի չդիմել, որ կանխարգելի 2016 թվականի հարցակումները, կարճ ասած փոփոխությունները, որը տեղի են ունենում կամ անվան ասեն կադրային կամ էլ մի քիչ հարցեր առաջացնող են։ ա, երևի սンス մի թեթև վերջացնենք 2018 թվականի ամփոփումը։ Մի փոքր հայտարարություն ե նանը։ Ինչպես միշտ, արդեն 28-րդ անգամ հատուկ նշանակության խմբի վետերանները, ոմա գազམ་կերպությունը, ողջ մնալու արվեստ գազམ་կերպությունը, եւ ես անձամ բոլորիդ հրավիրում եմ 30-ից 31-ը այդ գիշերը 30-ին 24.00 սկսում է հետախույզի գիշերը Եր라բոլրուն, որտեղ տեղի կունենա, այնց բարդային հեղինակային երկի փառատոն, վիրավորված զինվորներին կրսքանշանի հանձնում, ոմակազմակերպության առունից բոլորի հravirumը։ uğախ տարին լինի, ամփորցան եղեք։ Ըստացում։ Դուք լսում եք լրատվական ռադիո։ Մեր երգի առաջին եւ միակ մասնավոր հասարակական քաղաքական ռադիոկայանը։ Լրատվական ռադիո FM 106 եւ 5։